Օրագիրն ուսը գրում է. Այսօր ապրիլի 15-ին ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Տավուշի մարզում։ Ժամը 18:20-ի սահմաններում Տավուշի մարզի բնակիչ 32-ամյա Հայաստան Ան իր վարած Kia Magnis-ի ավտոմեքենայով Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհի Իջևան քաղաքի սկզբնամասում կամրջի հարևանությամբ դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և բախվել քարե պարսպին։ Վթարի հետևանքով վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Իջևան բժշկական կենտրոն, իսկ ուղևոր Տավուշի մարզի բնակիչ 71-ամյա համեստ Պ-ն տեղում մահացել է։ Վթարի փաստով քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մահացածը վարորդի մայրն էր։